19-րդ դարում Վենեսուելայում հայտնաբերվեց նավթ։ 1917 թվականից սկսվեց արդեն բավականին մեծ ծավալներով արտահանումը։ 1939 թվականից մինչև 50-ական թվականները Վենեսուելան նավթի արտահանմամբ աշխարհում երրորդ տեղն էր ԱՄՆ-ից և ԽՍՀՄ-ից հետո։ Սաուդյան Արաբիան, Քուվեյթը և մի քանի այլ երկրներ այդ ժամանակ կամ նավթ չէին արտահանում, կամ արտահանում էին շատ քիչ ծավալներով։ Եվ հետաքրքիր է, որ մոտավորապես 15-20 տարի, 39-ից մինչև 50-ական թվականները, Վենեսուելան աշխարհի ամենաբարձր կենսամակարդակով երկրներից մեկն էր։ 60-70-ական թվականներից հետո երկրում սկսեց ծաղկել կոռուպցիան։ Այժմ նավթ նույնպես արտահանում է մեծ ծավալներով, բայց աշխարհի ամենաաղքատ երկրներից մեկն է և ամենահանցագործ։